Իսպիրյան, խնդրեմ։ Իմ հարցը կարող է շատ չվերաբերվի այս նախագծին, բայց ես ուզում եմ նշել մի շատ ինձ հուզող խնդիր, եւ ոչ միայն ինձ, եւ մշակույթի գործիչներին, եւ մեր քաղաքացիներին, Երևանի Կոմիտասի անվան կամերային երաժշտության տան այգին շրջակայքը դարձել է ավտոկայանատեղ։ Այսինքն սուպերմարկետի հաճախորդները եւ չգիտեմ ուսանողներ, չգիտեմ ովքեր, այնտեղ կայանում են հենց այգու մեջ։ Նույնը վերաբերում է օպերայի ծառայողական մուտքում գտնվող ավտոների, մեքենաների մաս, որտեղ գալիս ու կանում են։ Ես 40 տարի մեքենա եմ վարում Երևան քաղաքում, ինձ թույլ չեմ տվել, նույնիսկ մտքովս չի անցնել, գամ օպերայի այդ հատվածում կանեմ, կկանացնեմ հեռու, ոտքով կգամ, բայց այդ մասը անկառավարելի է դարձել, եւ ինչ որ կան արտոնված մարդիկ, ովքեր գալիս են նույնիսկ օպերայի բակում են կանատեղում գիշերները, իսկ Կոմիտասի անվան կամերային երաժշտության տան բակը աշխատանքային ժամերին դարձել է, չգիտեմ, մեծ կանատեղ, որը ինձ թվում է պետք է մաքրվի տեղից, և այգին ծառայի որպես այգի, ոչ թե ավտոկայանատեղ։